Kravisks var. Rachan veç zo, veç vira vor, veç min miat kelmir guinçlar, de veç min zevi erinçlar. Patkiratsa el çun ve kavga tine. Ni tam zit zit zagavan kamen inç onutumum. Ha xoski ye kala inzana 10 metre herros nare tar kala uncuk nes. Tu zovat sala mi hengirop, avrüşt hengirop eçe mi or prost et hengiropen antana ves ben çun meras kanayız. Ni ne bacılar zit zag zit zagayız Bet çorort ola vela Rachan kam vira vor nerim tasal. Ale ta ամենա ազդեցիկները մի հոգի էր վեր ինքը այն շորկեից բայց ես շալում իրան գույնը լրիվ կարմիր էր վեր արդեն եկալա ես քեցամ քմա գրալ ինձ net բերալ նստացրալ գզետը 4 հատ ասկոլկային եկալ ու ամենա փիս տեղերին լիմինը էլի վաննին անի ի եկած վաննը կոտրած ու ծնոտին անի եկած ստղեկին այդ ամեն ինչ վեր տասամ այդ մարդին վիճակը բայց նա այդ մարդը զգացվում է ոզմա կունավնցն է դե թա ոժմա օշանտան դա ինչ դարդեն հասկանում չու։ Նետը խոսում երակենում մի անգամից ծրկստիանում։ Ես զարմացա, այդ մարդին դիտամ ինչա գրեցամ քյմագի մրալ բինտավտենա կապանք, հետո մաշինը ծրակեցա։ Ես նորից եկամ նի մտալ իմ բլինդաժս, որտեղ բնա փիս շխուրալալ, բայց ես վեշին պես կնայի շումալ։ Մի հատ ստաֆետ կամ երկալալ, ծրկերս մակրումում, դստում սախ սախսստի արյուն ու զվիշին պես կամջում են բուրջում նստալուն սկսալ մտքերավ խորանալը վեր այդ վաղտն եմ հասկացա վեր կրվը հինչ պիս պենա հինչ չարիք ա Ենա մի հատ կուջ ասկոլ կանիմ այդ ասկոլ կան վեր յորը մոնում ավելի շատ կզնվում վեր ինքը ինչու հետ եկալ Onun xoxoçu yeşim xoxu ki, onun xağınıyız. Anmıq hokili, gimçim tağınız batatırım. Yercani, kuluq çündüm, hinç haqatarvım. Ürəs mamək, ürəs tınavın, ürəs nəhət. Gidəm, ürəs xağı qa, ürəs utelik qa. Ürəs eti amin hinç qa. Ləv apımın, məkə et snaryada kəma ürəs eti. Այդ արկաթին կտոր ամեն դնա յուրն լավ գիտում ես որ ինչ որ մի հատ ադրբեջանցի այդ արկաթին կտորը երակալալ դիալ վերղարկե ստեղ այդ խոխոցը իրա ժողովուրդին ընդհանրապես դա էլի ատելություն լցնում է պատերազմը կյանք հայորոնում առաջ երդին ամենա թենքը, մեր սախ ստեղծած նայորոնում, մեր սրպություն է նայորոնում, ես դի մարդ չում գինում, որ նաք հարազդած չինի կուրցրած, հնգեր չինի կուրցրած, իսկ հինչ հատամ, մզ կոպվածություն ատամ, այդ ցավը օժենք սարկալ, վնս կենում եշում, են մարդիկ օպրեիս էլ հայուրանց գործ ընանում, Դա նշանակում է, իրանք շատ ուժեղ մարդիկ են։ Սաղ մարդկանց մեջ ինձ զգացվում է, բացի ցավից ինչ որ տեղ մի թե հուսահատությունն էլ կա։ Վեր այդքան ստեղծալուն ամեն ինչը, եկան հասա այդ մակարդակին ու միանգամից բառից բուն իմաստով մարդկանց անա ազատությունը երկալա։ Պատերազմը ինձ անա երկալ ամենա թենգը, հնգիրուց կյանք։ Մինչև կռվը սկսելը ինքը տեղափոխվում է։ Ուրեն տեղափոխան ուրիշ զորամաս։ Նա ընդհատել է կապավ ուրեն հետ խոսեիս պեն, բայց վեր կռվը սկսալա, ես ուրեն հետ կայց հաչում կապնվիմ։ Դե գյաց հաչում ինչու դիչում կայց հակապնվիմ, բայց հետո մի օր վեր ծանոտ մարդա եկալ հրցրալում, բա ինքնը նա տանկիստ։ Բա ինքը տանկի մեջն էր, թխալն ոչմ տանկը նի կցրա, ինքնը մնացավ մեջին։ Դա ոնց ասեմ այդ վաղտա այդ պահին ինձ անակ ակ ուտստի մինք պենա պուկ եք ակեցալ է մինչև վիրավոր վելս մի օր առաջ սկսա կասկածնենի մտնել է մեջ սվեր կակ ուտը եսա հինչ որ մինպեն ինանա ինձ է տրիվոգ եք հալել անընթատ ուշում եսա հինչ որ մինպեն բիտին եսա հինչ որ մինպեն բիտին բայց ուշադրություն չում տերա լակինայի սիքա գործնեից Վերջին դնա վեր մզրա շատ են հարձակվալ մեր պոստերին իրա։ Վերքեցանք
գործրալ էլի տանկ ավտխալանք յետ տրնայս վախտը տանկը խափանում ատուլալ սկսալա տանկին բաշտան ինքը յուրան շարժվելը գեծեմ տա տանկը ասած փուխակինանի ես մեխանիկիս հարամանում տուալ վեր բեն ինչքան կարմս ուժեղ քշի որովհետև պես դաշտում ենք կռվամ քինայս վախտը վննս ընկալ այդ բաշնին արանքը թխալա դե կասկած չէ մի անգամ ստրոկ անում վերնա նա կոտրած վննս Այդու արդեն կապում տամ վննրա, վննրա, բայց կապնելա կորալ տանկի խապանում են հետի։ Երկու օքինց օժմ ընտանին շատ ունենում ծանր մեկ է վննս ուժեղ ծվեի սայնում, ոչ ասում ինձ թողեցիք ստեղ, դղան իմ հրամանատարս, կամ ասում է շուտ քեցիք ստեղան, ես ոչ մի ինչ ունելի անամ։ Ռեմենասա երկա կծե, ռեմենը կծալում, ասում է գիդում վեր ծվլանա, բայց դե հունցանիմ։ Դե ասում է բրծնում ոչմ, թող ամկցում մեշկին իրա, սկսում վազտալով գնանք, ձեթը 400 մետր հեռու է։ Ասում եւ հստան չինք դա, հստան չինք դա, ինքան շատ են ամ զրա թխից։ Համարյա չհստած թխալն մզրա մոտիկա այդ մենս սասիվեր կամ արդեն գլոխն գովե մոտիկա։ Լավ վերին կնգում բրծում վերին կնգում տարակումա ՎՂՊ-ն կխրնե ասում ստի ինձ այս շում ասում ես գլոխ չունեմ կինոյա։ Ոշմ զորը ամեն տարավ կամ հստնում դեղ դղան մի անգամից մաշինը կամ այնց գցում են մաշինը ոշմ կամ հստնում Երևան տասն սիլվերի մեջ դմփոց կա, մեջ վեշին պեն, ժամը 4-ն է, ես մի հատ կալասկի եմ նստած, մի հատ բաբո ինձ քշիմա տանը։ Ու մի օր այն մեր աստոլին եմ նստած, իմ ախպեր կատակավ շուվացալ է, եթե մտա պենա, սնարադը կյամա արդեն, լոքում տուալ տապին պարկալ, ինձանից անկախ, ժոքալ վեր, ոյ, ես ինչում անում ես։ Մինը այն մեր ասկամիքին եմ նստած, ինձանք ձետը մի 200 մետր պեն մաշինա անցկենում, ու վերինում է գլուշիցել վեր տրակում առսկի մաշին։ Մաշինը տրակում է այդ գլուշիցելը։ Ես մի անգամից ուզում արդեն պարկին, այնքան այդ բենը կրվի հետ եմանքնեն մեջ սարը մնացած։ Այդ երկու դեպքնան, բայց հետո հիմնական դի էլի ինչ որ մի հատ լուբոյ դմփոց, թե կուզ ինչ որ միմպեն տապեն վերանգոն պատարպեց ու աղմուկակյան մի անգամից սաղ այդ մինամյոտն են բենը ռսկի կակուտ առաջ տրակում է։ Բայց հետո սկսում ես համակերպվելը։ Ցավոք սերտելի Արցախ տրալա դրախտ համ դժոխք երկուսը մի հատի մեջ տարբեր տղի խաղում զգում տարբեր տղերել ինձ զգում ինձ վեր դժոխքում որտեվ տղեր կա վեր կյամս բրծնում տստում ինձ այսիմ տղ կարակ վառած անտետ հատվածում ինչքան կյանք հայաստի ոչ ինչացրած տրետի համ ցավի մեջում համ շատ երջանիկ բուլի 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 Սեպտեմբերի 27-ին առավոտ ճաքին երում կացավ տեսավ շրոմ թրոմ թրոմ գիրային տա լոխ դուսկ եկավ հասես դիմորիս վերին կլավոն կացած դող ոն կացավ ամալամ է Ստեփան Կերտային յուրատամ է շտային յուրատամ է սինչա դիպեն է իստեղը մինախչի գոնիք Ստեփանակերտ մարդվային հիա ինքնը դողա գինում Тоса екала, машин мустат екала, тверен зулцувала, влечнила, вай Степана керту верен такаласма. Колона еке машинеру, стыгас ван кацат ешему, энцерюму бостану, кюнюму кешему. Мархатна 25 машин хам барала, Վեր նղացալ էլ հմբարալ չի, տս 25 է ետել, տս իշկան են եկա։ Մին որ է մինը վնարա, մի մաշին վնակացալ էս չենում մի տրակտրիստ կա։ Դրասալ մոտ եկաց բենում ասում լի, մոտացալ թասում է, խեիք նեղություն կաշում է տապերը բենում վարում ասում է, տացերը չի մրըն ալի, վաղթե ուշ մր տերիտորյան եկաց, Հատ էտի ողծությունում։
Ləv pist apralıq, araş dilləv apruş çüləli. Məngi kuprustən hısal məngi latə təğvızdən toğum şın apırıq. Tağım tız. Xəyə qalıq əçək jğurtən toğal anton antıq. Cuvar qastı yürən poxmurtun əlçiyə yer qalər şörəri. Gidəsəlik tələndi, amma turnunuman, en qırıb nirinduman. Kılalı keçəl, yazımı kesə yedikdirin laqan, künən çıxındıq beni. Poxmurtun əlçiyə qalır. Eli husahat var üçün, el yazımı mır, vıq, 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 Ver xəbi dili ürək yamalı vəqən turutunən mükmürvəq baxılaqanıq. Hüysav qeynəmək. Vəşləv otəlim ozun, vəşləv qeynəlim ozun. Xoxə ki, saxsılma tənəyin, aşxar qız xağını ürəçin tənək nəri mahal alabri. Ya, arazına biz yez, yez, im vəqəsim ozun, im tonusum ozun, im xotusun hətabrəlinəm ozun.